Սփյուռքի սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօր լրանում է Հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցը։ Ապրիլի 24-ը յուրաքանչյուր հայի համար հատուկ խորհուրդ ունի։ Մի կողմից մենք ապրեցինք մեր պատմության ամենասարսափելի արհավիրքը, ստիպված եղանք հեռանալ մեր պատմական հայրենիքից եւ սփռվել աշխարհով մեկ։ Մյուս կողմից մեր մեջ ուժ կթանք վերապրելու, ստեղծելու պետականություն եւ կենսունակ Սփյուռք։ Այսօր մենք կրկին բախվել ենք ցեղասպանության վտանգին, առերեսվել ենք թուրքական ագրեսիային, որին բոլորս ականատես եղանք վերջին արցախյան պատերազմի օրերին։ Մեր ազգային գաղափարախոսության իրագործման հետևողական քայլերը, հայրենիք Սփյուռք հարաբերությունների նոր մակարդակի ձևավորումը ավելի քան արդիական են Հայաստանի պետականության կայացման եւ հարատեղման գործում։ Ցեղասպանության ողջ պատմությունը, զոհերի եւ վերապրածների ճակատագրերը մեզ պարտավորություն են ստեղծել հզոր հայրենիք։ Մենք այլ դրանք չունենք, քան ստեղծել գիտելիքահեն, ամուր, մարտահրավերները հաղթահարելու ունակ պետականություն, որը չի կարող կայանալ եւ գոյատևել առանց պետականակենտրոն եւ հայաստանյան կյանքին ներգրաված Սփյուռքի։ Այսօր, խոնարհվելով Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, վերահաստատենք մեր պատմությունը, մեր նահատակներին չմոռանալու կամքը եւ այն իմաստավորենք մեր պահանջատիրությամբ, մեր ապագային նվիրված մնալու ուխտով։